Բարի օր ուղիղ եթերում ազատության լուրերի թողարկումն է։ Մոսկվայում այսօր հանդիպում են Ռուսաստանի եւ Հայաստանի ղեկավարները։ Արդյոք Փաշինյանը եւ Պուտինը կքննարկեն Սյունիքով Ադրբեջանի պահանջած միջանցքի հարցը եւս պաշտոնական հաղորդագրություններում այս մասին խոսք չկա։ Միայն հաղորդվում է, որ քննարկվելու է երրակողմ հայտարարությունների կատարման ընթացքը տարածաշրջանում կայունության ամրապնդման տնտեսական կապերի վերականգնման հետագա քայլերը։ Փաշինյանն ու Պուտինը վերջին անգամ հանդիպել էին 3 ամիս առաջ Հայաստանի խորհրդարանական ընտրություններից հետո։ Սա երկու երկրների ղեկավարների արդեն 4-րդ դեմարդեմ հանդիպումն է այս տարվա մեջ։ Նիկոլ Փաշինյանը Մոսկվայի ժամանել կարճատև աշխատանքային այցով։ Ազատությանն այս պահին ունեցած տեղեկության համաձայն Հայաստանի վարչապետի օրակարգում միայն հանդիպումն է Վլադիմիր Պուտինի հետ, այլ հանդիպումներ այդ թվում հայ համայնքի ներկայացուցիչների հետ նախատեսված չեն։ Կրեմլի խոսնակը այսօր նաև հայտնեց, որ երկու ղեկավարները նախ զրուցելու են, ապա ճաշելու միմյանց հետ։ Օրվա երկրորդ մասը նվիրված կլինի հայ-ռուսական հարաբերություններին, հաղորդել է Դմիտրի Պեսկովը։ Կրեմլի տարածած կարճ հաղորդագրության համաձայն Պուտինն ու Փաշինյանը այսօր քննարկելու են նոյեմբերի 9-ի և հունվարի 11-ի երրակողմ հայտարարությունների իրագործման ընթացքը, ինչպես նաև հետագա քայլերը տարածաշրջանում կայունության ամրապնդման և տնտեսական կապերի հաստատման ուղղությամբ։ Բացի այդ, հանդիպմանը նախատեսված է քննարկել նաև երկկողմ հարաբերությունների զարգացմանը և Եվրասիական տարածքում ինտեգրացիոն միավորումներում փող գործակցությանը առնչվող արդիական հարցեր։ Մամուլի ասուլիս կամ հայտարարություն բանակցություններից հետո նախատեսված չէ։ Ռուս դիտորդները նկատում են Փաշինյան-Պուտին հերթական բանակցությունները անցնելու են Հարավային Կովկասում իրավիճակի նոր լարվածության իրան-ադրբեջանական փոխադարձ կոշտ հայտարարությունների ֆոնին։ Կոմերսանտը, օրինակ, հղումանելով Հայաստանի կառավարական օղակներում իր անանուն աղբյուրին, գրել է, թե Հարավային Կովկասում Իրանի և Թուրքիայի մասնակցությամբ ապակայունացման սպառնալիքը մտահոգում է Երևանին, առավել ևս, որ այդ գործընթացների էպիկենտրոնը գտնվում է Հայաստանի հարավային սահմանների մոտ։ Հայաստանը ցանկանում է ստանալ իր հարավային շրջանների անվտանգության երաշխիքներ Մոսկվայից, գրում է Բարբերականը։ Արդեն 3-րդ օրն է Մոսկվայում է նաև Հայաստանի պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը, ով 3 հանդիպել է Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուի հետ։ Հայաստանի ռազմական գերատեսչությունը միայն այսօր հաղորդագրություն տարածեց այցի մասին, տեղեկացնելով, թե Շոյգուն և Կարապետյանը հանդիպման ընթացքում քննարկել են պաշտպանական ոլորտում հայ-ռուսական համագործակցությանը, հայ-ադրբեջանական սահմանային իրադրությանը և տարածաշրջանային անվտանգությանն առնչվող մի շարք հարցեր։ Երեկ էլ Մոսկվայի ժամանել ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին III, ով այսօր հանդիպում է Մոսկվայի և համայն Ռուսիայի Կիրիլ Պատրիարքի հետ, իսկ վաղն էլ Մոսկվայում կկայանա տարածաշրջանի հոգևոր առաջնորդների երրակողմ հանդիպումը Ադրբեջանի հոգևոր առաջնորդ Փաշազադեի մասնակցությամբ։ Օրենքի տարին հետևելը շանտաժ չէ։ Այսօր խորհրդարանում ճեպազրույցի ժամանակ ազգային ժողովի խոսնակ Ալեն Սիմոնյանն է այսպես արտահայտվել, անդրադառնալով պաշտպանության նախին նախարար այժմ կալանքի տակ գտնվող Դավիթ Տոնյանի փաստաբանական խմբի երեկվա հայտարարությանը։ Կոռուպցիոն հանցագործության համար մեղադրվող Տոնյանը, որը առաջադրված մեղքը չի ընդունում, մեկնաբանություններ էլ չի անում, ընդդելով պետական գաղտնիքը երկրի անվտանգությունը վեր է դասում սեփական շահերից։ Միևնույն ժամանակ Տոնյանը նգծել է, որ տիրապետում է տեղեկատվության մեծ ծավալի, սակայն այն չի օգտագործում հանրային տիրույթում սեփական պաշտպանության համար։ Արդյոք այս հայտարարությունները ունեն կոնկրետ հասցեատերեր։ Ես չեմ կարծում, որ օրենքի տառը պահպանելը կարող է շանտաժ դիտարկվել, և կաշխատեմ զերծ մնալ պարոն Տոնոյանի հետ կապված մեկնաբանություններից, որովհետև առնվազն երկու պատճառ կարող եմ բերել, մենք իրար հետ աշխատել ենք, և երկրորդը քրեական գործի մասով իմ կարգավիճակը ինձ թույլ չի տալիս որևիցե հավելյալ մեկնաբանություն անել։ Չնայած նոյեմբերի 9-ի զինադադարին ադրբեջանական կողմից անկանոն կրակոցներ են պարբերաբար հնչում, ինչպես Հայաստանի, այնպես էլ Արցախի ուղությամբ։ 3 օր առաջ Մարտակերտ քաղաքի հարակից տարածքում գտնվող Նռան այգում աշխատելիս արցախցի տղամարդ էր սպանվել ադրբեջանցի դիպուկահարի կրակոցից, հետո հայտնի դարձավ, որ տրակտորում նաև ռուս խաղաղապահ է եղել։ Պաշտոնապես դեռևս չհաստատված տեղեկություններ կան, որ ավելի վաղ էլ Արցախի մեկ այլ բնակավայրում թաղավարտում ադրբեջանական կրակոցից ռուս խաղաղապահ է սպանվել։ Այս մասին դեռ միայն գյուղացիներն են խոսում։
Արցախի իրավապահները տիրապետում են եւ պատրաստ են նաեւ ռուս խաղաղապաներին փոխանցել այն բոլոր տվյալները, որոնցով հնարավոր է նույնականացնել Մարտակերտում 55-ամյա բնակչին սպանած անձին եւ հանցագործության գործիքը, հաղորդում են Արցախի դատախազությունից։ Հոկտեմբերի 9-ին Մարտակերտի հատվածում գյուղատնտեսական աշխատանք կատարելիս մոտակայքում տեղակայված ադրբեջանական դիրքից արձակված գրակոցից կրծքավանդակի հատվածում վիրավորվել եւ տեղում մահացել էր արցախցի Արամ Տեփնանցը։ Բաները եւս հետաքրքրված են այս գործով, քանի որ դեպքի պահին զոված քաղաքացու կողքին գրակահերթի տակ հայտնված տրակտորի մեջ եղել է նաեւ ռուս խաղաղապահ որպես անվտանգության երաշխավոր։ Արցախի ներքին գործերի նախարարության մամուլի խոսնակ Հունան Թադևոսյանն ասում է, իրենց ունեցած ողջ տեղեկությունը փոխանցել են ռուսական կողմին։ Մենք մեր աշխատանքը հետեւյալն է, մենք հավաքագրել ենք տեղեկությունները, լուսանկարները, դիակի ծնության արդյունքները, դատաբժշկական փորձականության արդյունքները և ամենահազում ենք ռուսական կողմին իրանք արդեն շավնակելու համար։ Արցախում ասում են, սա խաղաղապաների ուղղությամբ առաջին գրակոցները չեն։ Թաղավարտի բնակիչը TV5-ի հետ զրույցում դեռ երկու շաբաթ առաջ էր պնդել, որ ռուս խաղաղապաների շրջանում 1 զո և 1 վիրավոր կա։ Մի տեղեկություն, որն այս պահին ոչ հերքել, ոչ հաստատել է ռուսական խաղաղապահ առաքելությունը։ Գրակալուն են ռուս խաղաղապահների մեկը մահացավ, մյուսին էլ պոստավիկին աչքնա նասվա։ Մի շաբաթ կա, հա, մի շաբաթ ռուս խաղապահը շոփերը էլ մահացավ, իսկ այն պոստավիկն էլ աշկն էլ փչացել է, այնա Երևանա հոսպիտալում։ Այս տեղեկությունը Արցախի պաշտոնական մի քանի գերատեսչություններ ոչ հերքում են, ոչ հաստատում։ Արցախի նախագահի մամուլի խոսնակն ասաց, խաղաղապաների վերաբերյալ հարցերի իրենք չեն պատասխանում, տեղեկություն էլ չունեն։ Ես որևէ բան այդ թեմայով ասել չեմ կարող։ Քրական գործ է հարուցվել Հայաստանի 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանի Գերմանիայի Բադեն-Բադեն քաղաք թռիչքների փաստով։ Մոտ 1 ամիս առաջ ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Խաչատուր Սուրքյասյանը, անդրադառնալով նախկին իշխանությունների կողմից կոռուպցիոն դրսևորումներին, հիշեց նաև Սերժ Սարգսյանին, ընդդերով թե վերջինս 100 միլիոն դոլար է պարտվել խաղատներում, այդ թվում Բադեն-Բադենում։ Չուշացավ Սարգսյանի փաստաբանի պատասխանը, որը հերքում էր պահանջում, որակելով այս ամենը զրպարտություն։ Դրանից հետո էլ Իրազե քաղաքացիների միավորումը հետաքննություն հրապարակեց, ըստ որի պաշտոնավարման ընթացքում Սերժ Սարգսյանը 16 անգամ պետական ինքնաթիռով այցելել է Բադեն-Բադեն։ Հատուկ քնչական ծառայությունը Հայաստանի 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանի պաշտոնավարման ընթացքում գերմանական Բադեն-Բադեն կատարված չվերթների առնչությամբ անզգուշությամբ ծանր հետևանքներ առաջացրած պաշտոնեական լիազորությունների չարաշահման դեպքով քրեական գործ է հարուցել։ Հաղորդումը դատախազությանը ներկայացրել էր Իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպությունը։ Դատախազությունն էլ այն ուղարկել էր հատուկ քնչական ծառայություն ուսումնասիրելու համար։ Հաղորդման հիմքում փաստերի ստուգման հարթակի հետաքննությունն է, ըստ որի Սերժ Սարգսյանին սպասարկելու նպատակով տրամադրված ինքնաթիռը 2008-ից 2017 թվականների ընթացքում բարձրաստիճան պաշտոնատար անձանց կազմակերպմամբ շահագործվել և առանց ծառայողական անհրաժեշտության պետական միջոցների հաշվին կատարել է տասնյակից ավելի չվերթներ դեպի գերմանական թանկարժեք կուրորտային Բադեն-Բադեն։ ՀԿՑ-ից այսօր հայտնեցին, որ նյութերի նախապատրաստման ընթացքում տվյալներ են ստացվել, որ 2008-ից 2017 թվականների նախագահին սպասարկող ինքնաթիռը բազմաթիվ չվերթներ է իրականացրել դեպի Բադեն-Բադեն, և դրանից մի մասի դեպքում չվերթները կազմակերպվել են սահմանված կարգի խախտմամբ, առանց Հայաստանի նախագահի աշխատակազմից նախապես ստացված գրավոր հայտերի։ Հատուկ քնչական ծառայությունից ազատությանը տեղեկացրին, որ այս պահին կասկածյալի կամ մեղադրյալի դատավարական կարգավիճակ ունեցող անձ չկա, այլ մանրամասներ չեն հաղորդում։ Քրեական գործի հարուցման վերաբերյալ Սերժ Սարգսյանի փաստաբան Ամրամ Մակինյանը որևէ տեղեկություն չուներ, սակայն պնդեց, քրեական գործը հիմնազուրկ է։ Հանրապետության նախագահին օրենքով տրված են համապատասխան սոցիալական երաշխիքներ, եթե քրեական գործը հարուցվել, առավել հիմնազուրկ քրեական գործի հարուցում, քան ձեր կողմից մատնանշացնե, մինչ այսօր ես չեմ հանդիպել այս քրեական գործը ինձ հանդիպած ամենաանհիմն և հիմնազուրկ քրեական գործը։ Այս պահին այսքան։
Մեկօրյում Հայաստանում 43 մարդ է մահացել COVID-ից, սա ռեկորդային ցուցանիշ է համաճարակի բռնկումին ծիվեր։ Ու զուգահեռ այս ամենի ոստիկանությունը տեղեկացնում է COVID-ի դեմ պատվաստման կեղծ հավաստարագրեր տալու դեպքի բացահայտման մասին։ Դեպքը ըստ իրավապահների տեղի ունեցել Գեղարքունիքի մարզի Երանոս գյուղի բուժ ամբուլատորիայում։ Բուժքույրներից մեկն է գյուղի բնակիչներից մի քանիսին տվել COVID-19 համավարակի դեմ պատվաստվելու կեղծ հավաստագրեր։ Բուժքույրը բերման է ենթարկվել։ Ազգային ուշագրավ թեմաներն էլ ամփոփ տեսաշարով։ Իրանում մեկնարկել են վերջին երկու շաբաթվա ընթացքում արդեն երկրորդ զորավար ժությունները Իրանի բանակի հակաօթային պաշտպանության ուժերի մասնակցությամբ երկրի կենտրոնական շրջաններում իրանական պետական լրատվամիջոցների փոխանցման վելայատանունը գրող զորավարժություններին կմասնակցեն նաև Իրանի իսլամական հեղափոխության պահապանների գվարդիայի հատուկ ստորաբաժանումները։ Անցած շաբաթներին Բաքվի հետ դիվանագիտական լարվածության ֆոնին Իրանի զինված ուժերը լայնածավալ զորավարժություններ են անցկացրել Ադրբեջանի հետ սահմանին հրետանու անօթաչու թռչող սարքերի ուղղաթիռների ներգրավմամբ։ Վրաստանում կտրուկ աճել է կորոնավիրուսի վարակակիրների թիվը, մեկ օրում արձանագրվել է 4775 նոր դեպք, սա ամենաբարձր ցուցանիշն է օգոստոսից ի վեր։ Հիվանդության հետևանքով վերջին 24 ժամվա ընթացքում մահացել է 37 մարդ, մահվան դեպքերի ընդհանուր թիվը երկրում հասել է 9306-ի։ Մասնագետները Վրաստանում կորոնավիրուսի 5-րդ ալիքի մասին են ահազանգում, որպես պատճառ նշելով պատվաստման դանդաղ տեմպերն ու հակահամաճարակային կանոնների անտեսումը։ Կիևում անցկացվում է Եվրամիություն Ուկրաինա 23-րդ գագաթնաժողովը, որի ընթացքում քննարկվում է Ուկրաինայի և Եվրոպական դաշինքի տնտեսական ինտեգրման խորացումը, հիբրիդային սպառնալիքների և էներգետիկան վտանգության հարցերին հակազդելու համագործակցությունն, ինչպես Ուկրաինայի, այնպես էլ ամբողջ Եվրոպայի համար։ Ակնկալվում է նաև, որ Ուկրաինան և Եվրամիությունը կստորագրեն բացերկնքի համաձայնագիր, որը թույլ կտա մատչելի գներով ուղևորափոխադրումներ իրականացնող ավիաընկերություններին բացել ավելի շատ նոր չվերթներ և ավելի շատ իրավունքներ ու ֆինանսական երաշխիքներ տրամադրել ուկրաինացի ուղևորներին։ Իրաքի հատուկ ծառայությունները ձերբակալել են իսլամական պետության ֆինանսական պատասխանատուին, ով համարվում էր երկրորդ անձահաբեկչական խմբավորման հիերարխիայում, այս մասին հայտարարել է Իրաքի վարչապետ Մուստաֆա Ալ-Քադիմին։ Ըստ Իրաքի պաշտոնական աղբյուրների Սամի Ջասիմ Ալ-Ջաբուրին, ձերբակալվել է միջազգային գործողության ընթացքում, թե որ երկրում չի հաղորդվում։ Ավելի վաղ ամերիկյան կառավարությունը $5 միլիոն էր առաջարկել Ջասիմի ձերբակալության դիմաց։ Իսլամական պետությունը հաբեկչական խմբավոր գործունեությանը հետևող փորձագետների կարծիքով Ջասիմը կարող էր տեղյակ լինել խմբավորման կողմից պլանավորվող հարձակումների մասին, քանի որ հենց նա էր հատկացնում հաբեկչության համար գումարները։ Այժմ ամեն ինչ այսքան ենք նախատեսել, հաջորդ թողարկում արդեն 20:00-ին։